Հայավետարան չական ընկերակցության Ստեփանակերտի մանկապարտեզը առաջինն է, որ պատերազմի ընթացքում կրած վնասների մի մասը վերացնելով դեկտեմբերի 1-ից անցել է աշխատանքի։ Տնօրենն ասում է, որ ստեղծված իրավիճակում պարզապես պարտավոր են շարունակել ապրել, ապրեցնելով նաև ապագա սերնդին։ Պատերազմից հետո մենք պարտավոր ենք մեր կրթադաստիարակչական աշխատանքները սկսելու մեր երեխաների համար։ Դե որոշեցինք, որ ամսի 1-ից պիտի սկսենք այդ աշխատանքը մեր երեխաների համար, ծնողների համար։ Նախքան պատերազմը մանկապարտեզ հաճախում են մոտ 70 երեխա, բայց իր հարկի տակ ավետարանչական ընկերակցության մանկապարտեզը հնարավորություն ունի 120 երեխա ընդունել։ Ընդունելությունն առայսօր էլ շարունակվում է, ծնողների հետ մշտական կապի մեջ են, երեխաների մեծ մասն առաջիկա օրերին հաճախելու են մանկապարտեզ։ Այսօր առաջի օրն է, ներկայացել են 9 երեխա, բայց ուրեմն հրահանգվել է մեր դաստիարակներին, ընդհանուր մեր կոլեկտիվին, որպեսզի զանգեն, տեղեկանան, որոշ երեխաներ Երևան են, Հայաստանում են, մի շաբաթ պիտի ներկայանան, բայց բոլորս էլ ուրախացան, երբ որ այդ լուրը լսեցին, որ մենք արդեն բացված ենք, որ մենք աշխատում ենք, մեր բնականոն կյանքին ենք ուզում անցնենք։ Պատերազմի արդյունքում մանկապարտեզի պատուհաների դռների մի մասը ջարդվել է, փչացել են համակարգիչները, որոնցում պահվում են երեխաների բոլոր տվյալները։ Տնօրենն ասում է, որ այդ խնդիրները լուծելուց հետո պատրաստ են լինելու ընդունել բոլոր ցանկացողներին։ Այսօր աշխատանքային առաջին օրն էր, արդեն հրթագրվելու համար դիմողներ կային։ Տեխնիկական պրոբլեմներ ունենք, որոնք որ չեն կարողանում նոր երեխաներ ընդունել, բայց երևի մոտ ամիսների շուրջը մենք դրա մասին կմտածենք ու կընդունենք։ Կաջակցենք ամեն ձևի, ամեն ձևի պիտի աջակցենք մեր հայրենակիցներին։ Արմինե Պետրոսյան, Հովիկ Առաքելյան, օր 8։